Սիրելի հայրենակիցներ, հիմա մենք գտնվում ենք, ինչպես տեսնում եք արդեն ցուցանակից, Մարտունու շրջանի Ճարտար քաղաքում։ Ճարտարն էլ շատ հետաքրքիր յուրօրինակ քաղաք է, իր հետաքրքիր կենցաղով, մարդկանց բնավորություններով հետաքրքիր, հյուրընկալ շատ ու բարի մարդիկ են։ Իդեպ ուզում եմ նշել, որ 44-օրյա պատերազմի ընթացքում Ճարտար քաղաքը, միայն Ճարտարը տվել է 44 զոհ։ Ահա մենք տեսնում ենք Ճարտարի գերեզմանը հեռվից, տեսնում ենք Ճարտարի չքնաղ բնությունը։ Հիմա կմտնենք գյուղ, կփորձենք ձեզ գյուղի մեջից ինչ-որ հետաքրքիր բաներ գտնել ձեզ համար նկարել և գյուղացիների հետ ձեզ ծանոթացնել։